Բարձրացած անցյալ շաբաթվա գլխագիրը պետք է լիներ պատերազմում զինվոր կորցրած ու 1 տարի անց երեխայի սպասող 27 մայրերի մասին տեղեկությունը։ Բայց ոչ, մեզ ոտքի անող այդ բացառիկ ազդակը էլի մնաց ներքաղաքական ճղճղոցի ստվերում, մատնելով ամենանող կալին, պատերազմի ցավը կրողին արդեն չնկատելու ցինիզմը։ Մինչդեռ հենց նրանք են այսօր դառնում Հայաստանում ապրելու նոր ալգորիթմը։ Մնում է հարցնել, այսպիսի պատերազմից հետո ում են պետք բանակցային հետմահու մանիֆեստները, թե ով ինչ է բանակցել, ինչ հերոսականությամբ է բանակցել և ինչու չի հաջողել ոչինչ։ Եթե որևէ բանակցող հաջողեր, այս պատերազմը չէր լինի, իսկ եթե խնդիրը բանակցողի կենսագրությունն ու կառավարման հետագիծը փրկելն է, այդ բանակցային ժառանգություն կոչվածն ամեն մեկն իր հարմարավետությամբ թերթելու փոխարեն հրապարակեք այն, ընդ որում ամեն մեկն իր ունեցածը, ու վերջ դրեք ժամանակ մսխող այս ներկայացմանը։ Պատերազմն ավարտվել է, իսկ հաջորդ կռվի համար այդ արխիվն այլևս պիտանի չէ։ Պատկերացնում եք, եթե թուրքական մեջլիսում Հայաստանի հետ բանակցողին ասեին «դավաճան» ու «լրտես»։ Ինչ կհետևեր դրան։ Իսկ եթե կարծում եք, թե իշխանությանն ու պետությանը վարկաբեկելը նույն բանն են, ուրեմն ամբիցիոզ արտասանաշինությունն ու եկեղեցիներ կառուցելը որպես քավության թատրոն, կեղծ կուրքերի այսպիսի էգոիզմով կմնա միակ դեկորացիան ձեր վարկաբեկած պետությունից։ Հաջողություն։